Խոյ։ Այսօրը ձեզ համար բացվում է նոր փուլ, որտեղ ձեր ներքին էներգիան զգալիորեն կուժեղանա։ Դուք կզգաք, որ ժամանակն է դադարել սպասել եւ սկսել գործել։ Նույնիսկ այն հարցերում, որոնք նախկինում անվստահություն էին առաջացնում, այսօր կկարողանաք ցուցաբերել վճռականություն եւ առաջնորդող մոտեցում։ Ձեր նախաձեռնողականությունը կնկատվի շրջապատի կողմից, իսկ որոշ դեպքերում կարող է դառնալ մյուսների համար օրինակ։ Աշխատանքային միջավայրում հնարավոր են իրավիճակներ, երբ ձեզանից կպահանջվի արագ արձագանք եւ հստակ որոշում։ Դուք կարող եք հայտնվել ուշադրության կենտրոնում, ստանալով պատասխանատվություն, որը սկզբում ծանր կթվա, բայց երկարաժամկետ հեռանկարում կբերի առաջխաղացման։ Սա լավ օր է բանակցությունների, նոր համագործակցությունների եւ սեփական գաղափարները պաշտպանելու համար։ Ֆինանսական հարցերում օրը պահանջում է խելամիտ մոտեցում։ Թեպետ կարող են հայտնվել հետաքրքիր առաջարկներ կամ եկամտի ավելացման հնարավորություններ, կարևոր է չտրվել պահի ազդեցությանը եւ խուսափել չստուգված ռիսկից։ Եթե գործեք հաշվարկված, օրը կարող է ամրապնդել ձեր նյութական դիրքը։ Անձնական հարաբերություններում խոյերը կդառնան առավել զգայուն։ Դուք կուզեք ավելի շատ ուշադրություն, բայց միևնույն ժամանակ կարող եք դժվարությամբ արտահայտել ձեր զգացմունքները։ Զույգերի համար սա լավ պահ է բաց խոսակցության, կուտակված հարցերը հանգիստ քննարկելու եւ միմյանց լսելու համար։ Միայնակ խոյերը կարող են անսպասելի հանդիպման միջոցով վերանայել իրենց վերաբերմունքը սիրո նկատմամբ։ Ընտանեկան միջավայրում ձեր ներկայությունը կարևոր կլինի։ Ձեր խոսքը կարող է հանգստացնել լարված իրավիճակներ կամ դառնալ աջակցություն մեկի համար, ով այդ պահին դրա կարիքն ունի։ Փորձեք չշտապել եզրակացություններ անել եւ ավելի շատ ուշադրություն դարձնել մանրուքներին։ Օրվա վերջում ցանկալի է ժամանակ հատկացնել ինքներդ ձեզ։ Ֆիզիկական ակտիվությունը, կարճ զբոսանքը կամ պարզապես հանգիստ միջավայրը կօգնեն վերականգնել ուժերը եւ կարգավորել մտքերը։ Այս օրը ձեզ հիշեցնում է, որ հաջողությունը գալիս է այնտեղ, որտեղ համարձակությունը միավորվում է գիտակցված քայլերի հետ։